Առաջ տատիկիս հետ միասին եւ հիշում եմ, որ ցավոք սրտի այսօր հնարավորություն չունեցանք մտնել տուն, բայց տատիկս ինձ ցույց տվեց այն վայրը եւ այն սեղանը, որի մոտ պապիկս Հայկարամ Ութմազյանը այդ ժամանակ Երևանի պետական համալսարանի պրոռեկտոր եւ մամուլի կոմիտեի նախագահ Պարուսևակի հետ միասին ընտրել են այն բանաստեղծությունների ամբողջությունը, որոնք պիտի հրապարակվեին Եղիցի Լույս ժողովածույում. Եվ հիշում եմ, որ տատիկս պատմեց, որ այդ ժամանակ Պարուսևակի կինը մոտենում է եւ ասում է. Ախր Հայկարամ, չէ՞ որ այստեղ շատ լավ բանաստեղծություններ կան, որոնք առանձնացրել ես. Եվ պապիկը ասում է, այո, սրանք բարայեղ բանաստեղծություններ են, բայց սրանք պիտի չտպվեն, որպեսզի սրանք տպվեն. 69 թվականի վերջին սա իդեպ սիգնալային օրինակն է. Եվ 25,000 տպականակով տպագրությունը, որի հաստատումը տալիս է պապիկս, հետո փակվում է Կենտկոմի կողմից այս գիրքը. Եվ երբ որ մտնում է տպարան, քանի որ պատասխանատվություն վերցնել իրենց վրա շատերը վախեցել են հրատարակելու այս գիրքը, տակը թղթի վրա անգամ տեղ չի լինում, որպեսզի գրեն Ութմազյանի հաստատմամբ, գրում են 8-ի, դնում են 8 թիվը 8-ի հաստատմամբ, այսինքն որպեսզի պատասխանատվությունը իրենց վրա չվերցնեն. Եվ հայրս անգամ պատմում է, որ ինչ-որ մի օր պապիկս տալիս է իրեն մի ծրար եւ ասում է, սա կտանես Արմենիա հյուրանոց, հիմա ժամանակակից լեզվով ասած Մարիոտ, այն ժամանակ դա չկար, եւ կփոխանցես Բեյրութահայ մի բանաստեղծ կար այն ժամանակ, Աբկարյան, փոխանցես նրան, հայրս անգամ չի իմանում ինչ է փոխանցում, հետո ինչ-որ ժամանակ հետո իմանում է, որ դա եղել է Եղիցի Լույսի օրինակներից մեկը, որովհետեւ պապիկս չգիտեր, մի օր թույլ կտան, որ սա հրապարակվի թե չէ, այսինքն չգիտենք ինչ կլինի, թող գնա դուրս, եթե անգամ վերացնեն, եթե անգամ ինչ որ մի օր սա լույս չտեսնի, գոնե կլինի դուրսը եւ կլինի ժողովածուն։ Եվ 70 թվականի սկիզբն է սա, հենց նոր տարվա, հին նոր տարուն, չգիտեմ կերևած ես թե չէ, բայց սա Սևակի հենց ծերագրով գրված մակագրությունն է, եւ հայրս իմ Հայկարամին եղբորս ըստ բանի եւ քույրիկիս Հրաչուհուն ըստ արյան եւ ժառանգության, իրենց ցանկանալով նոր տարվա հին փակագծերի մեջ հավասարել, շնորհակալություններ, իրենց մշտապես պարույր։ Հայրս հիշում է, որ ասումա տուն եկա եւ նստած էին խոհանոցում տատիկս, պապիկս եւ ինչպես ինքն է ասում Պարուր Ձաձան, եւ պապայիս ասել է գնա եւ ինձ ծխախոտ բեր, պապան ասում է դուրս եմ եկել գիշերը ժամը 3-ին, ինչ խանութ, ոչ մի խանութ բաց չկա, մանեմ գալիս, եկա ասեցի Պարուր Ձաձա, չկա, ծխախոտ չեմ քթել, ասել է Պրավդա թերթ բեր, պապան գնացել Պրավդա թերթա բերել, մնացած այդ ուրեմն ծխախոտի մնացորդները բացել է, ասել է Պրավդա թերթի թուղթը լավն է, եւ այդ մնացած ուրեմն թութունը ինչ որ մնացել է, փաթաթել է, սկսել է ծխել, եւ հայրս հիշում է, որ այսպես արցունքները աչկերին նա սկսել է կարդալ իր բանաստեղծություններից որոշները, եւ այստեղ կա մի բանաստեղծություն, երևի թե գիտեք դուք, վճռել եմ հաստատ պիտի շուն պահեմ, կայանալիք սպոսանք, եւ այստեղ տողեր կան, երբ ասում է շունս իր ետին ոտներից մեկը կկտրի գետնից եւ անդաստի արակ անկիրթի նման կթրչի պատի քարը սրբատաշ, ու մենք միասին տուն կգանք կրկին, որ միլիոնավոր կոշիկների հետ իմունք էլ քնեն մուտքի դրան մոտ։ Եվ այստեղ գրել է Հրաչուհի, կյանքումս ոչ մի կոպ, որտեվ տատիկս ասում է Պարուր, ախր քո պոեզիան այնքան գեղեցիկ, այնքան սիրուն, այնքան ինչ մեզ, ինչ շուն, եւ գրել է Հրաչուհի, կյանքումս ոչ մի կոպիտ բան արած չկամ, կեցե գեղեցկությունը նույնիսկ շան մեզի մեջ։ Այստեղ նույնպես գրել է, հա, ողջույնի քմայքները շարքում լինում են ոչ միայն բանաստեղծություններ, բանաստեղծության մեջ քմայքներ, այսինքն այլ նաև կյանքում, որ շատ ավելի բարդ է, քան կարծում են կարողանաս կարդալ, շատ տելին բանաստեղծները, չգիտեմ, չեմ կարողանում, սա որտեւ մի քիչ ընթերների չենք, այստեղ անգամ երևի թե երևում է պապիկիս ձեռագիրը, որովհետեւ սա սիգնալային օրինակն է, ինչպես արդեն ասացի, աշխատել են միասին։ Չի ամուսնացել, կարող է։
Nori չեն սիրում, սիրում են կրկին, այո, եւ իսկապես ու հատուկ քնքշությամբ ոչ նորիցի, այլ կրկինի համար. Բացառիկ բան է, էլի, ուղղակի սենց բացատրություններով։ Այստեղ շատ յուրահատուկ բան կա, Հաղալիք Սարգողը բանաստեղծության տակ նա գրել է, քույրիկ, սա իմ լավագույն բանաստեղծությունն է։ Ճշմարտություն եմ ծախում Սարգովի, ցավոք սրտի այսօր կարծես թե ամբողջ աշխարհն է դրանով զբաղված, սևակը դա գիտեր վաղուց, այն ինչ որ հիմա կատարվում է եւ կատարվում էր այն ժամանակ եւ այստեղ այս ժողովածուի մեջ կա նաեւ երաձայն պատարակը, եւ այստեղ նա գրել է, իդեպ չգիտեմ տեսախցիկը հիմա կկարողանա նկարել թե չէ, բայց Աստվածը շատ հետաքրքիր ձևով է նա գրում, ատարն է ուղակի եւ վերևից ինչ որ նշան ունի, ու շատ տեղեր եմ սա հանդիպել գրքի մեջ. Տեր Աստված, ողորմած եղիր այս ժողովրդի հանդեպ, որն առ այսօր գաղափար չունի ոչ իր շուրջի, պարոն Բագրատյան, կարծում սա ձեզ շատ կհետաքրքրի. Տեր Աստված, ողորմած եղիր այս ժողովրդի հանդեպ, որ առ այսօր գաղափար չունի ոչ իր շուրջի եւ ոչ իր մեջի մասին. Եվ այստեղ տողեր կան, չէ, բավական է շշնջանք մեր մեջ, այսուհետ պիտի բղավենք մեր շուրջ, որպեսզի ընդմիշտ հիշենք, թե ինչպես մեր երազանքը դարեր շարունակ. Մենք լեցունի մեջ լցրինք, չլցվեց, մենք դատարկի մեջ լցրինք, չմտավ, ու մեր լեցունը մեզնից դատարկվեց, եւ մեզնով լցվեց դատարկ օտարի. Դա Աստված, որ այս ամենից հետո չգիտեմ ինչ կլինի մեր երկրում, բայց օտարի դատարկը չլցնենք, ավելի լավ է մեր մեջ. Սա պատմություն է, իհարկե, երբ որ ես ամեն անգամ ձեռք եմ տալիս եւ շատ հուզված եմ, որովհետեւ հասկանում եմ, թե ում ձեռքերն են այստեղ, ում ձեռքերն են դիպչել այս գրքին. Խորհրդանշական է, բայց հենց պապիկիս մահից ուղիղ 6 ամիս հետո մահացել է Սևակը, եւ դրանից հետո 70 թվին մահացել է պապիկս, 70 թվի դեկտեմբերի 13-ին, իսկ 71 թվին, այո, եւ հետաքրքիր է, որ դրանից հետո բացել են, արդեն ամեն ինչ թույլատրելի էր, հանել են գիրքը եւ պարզվել է, որ 25,000 տպականակից մնացել է միայն 7-8,000 տպականակ. Այսպիսին է պատմությունը Եղիցի Լույսի եւ այդպիսին է պատմությունը մեր ու Սևակի։ Սիրելի Անչուի, ես միայն կուզենայի հիշեցնել, որ թանգարան կամ գրանտարան մտնող գիրքը վերադարձի ճանապարհ չունի։ Չէ, սա չեմ տալիս։ Բայց նաեւ ասում են գրքի գողը գող չի։ Գողեք ինքը կգող։ Սա համարենք, որ ինքը։ Սա համարենք, սա չէ, սա իմ մեր միտքն է։ Չէ, թողում տամես։ Հա, չէ, ես ասում եմ կգողանա, ոչինչ։ Գրությունները կոպիա է։ Գրությունները կոպիա է։ Կոպիա, բանը չարած փոքրագույն։ Այս փոքրը, այս փոքրը կարող են համանության օրինակ թողնել։ Գրիգորյան, պարոն Գրիգորյան, դուք կարող եք ինձ ուղղել, նաև քննադատական այսպիսի նետեր ուղում այն ժամանակվա իշխանություններին, գրողների միության համագումարի ժամանակ բավական ժամանակվա համեմատ, ասենք եթե մենք այդ իրավիճակն ենք պատկերացնում ու այդ ելույթը, թողներող լինեն մեր ժամանակների բոլոր ընդդիմախոսները, բայց այդ հանդգնություն, ասեմ, այդ ոգին, որ ասեմ, որ այդ ժամանակ ուներ Պարուշ Սևակը, բոլորը կնախանձեն, որ այդ ժամանակ այդպիսի բաներ ասել եւ ասել այդպես նրբորեն, ասել շատ խորը ձևով, այսօր այդ մասը երևի թե Պարուշ Սևակի ամենաքիչ ուսումնասիրվածն է, իր հրապարակախոսական, այսպես ասեմ, հա, այդ մասը, եւ երևի թե ընթերցողին էլ քիչ է ծանոթ, օգսարտի ոչ միայն Պարուշ Սևակի, այլ նաեւ Թումանյանի այդ հրապարակախոսական այդ մասը, որպես
Այսինքն մեկ ուրիշ է, որպես արդեն պետական գործչի այդ ձևով թե արտասները ամենակիչ ուսումնասիրվածներն են։ Ես չգիտեմ Պարուս Սևակինը, բայց շատ նոր քիչ առաջ խոսում ենք Թումանյանի այդ իր հրապարակախոսական հոդվածները, որոնք իր վերջի հատորում էին, եթե մյուսները բոլորը եղել են 10,000 օրինակով, դա եղել է ընդամենը 500 օրինակ։ Եվ այսօր էլ դու շատ դժվարությամբ կարող ես գտնել, այսինքն այդ մասը մենք ունենք մի բաց, որը պետք է լրացնել երևի թե։ Ներիր Դավիճան, դրամատիկական թատրոնում տարիներ շարունակ, եթե չեմ սխալվում, 88-ին է բեմադրվել այդ ներկայացումը, կոչվում է Անվերջ Վերադարձ, որի վրա հենց աշխատել է Արմեն Խանդիկյանը, և այն ստեղծված է ամբողջովին նրա բանաստեղծություններից և հոդվածներից, և այնքան ուրախալի է, որ մինչև օրս փաստորեն քանի տարի է, ես մի քիչ թվերից թույլ եմ, 35 տարի շարունակ Լեցուն դահլիճ է լինում, երբ որ այդ ներկայացումն է, ու ամբողջ կյանքը Սևակի իր տողերով անցնում է աչքի դարձյալ։ Պարոն Սևակը վերջին ժամանակը, իր կյանքի վերջին ժամանակահատվածում լավագույն գործերից բացի նաև իր մտարումները թողել է ազգային արժանապատվություն, ազգային սնապատվություն, այդ ինչ պատմեն։ Ուրեմն իսկապես շատ ճիշտ նշվեց Պարոն Սևակի հրապարակախոսական ժառանգությունը, դեռ սպասում է հանգամանորեն իր մեկնաբանին։ Ես ես ասեմ, որ Պարոս Սևակի մոտ զուգակցվել են թե անճարեղ բանաստեղծը, թե անճարեղ գրաքննադատը։ Եթե ես ուրեմն բացառեմ Պարոս Սևակ մարդու մեջ Պարոս Սևակ բանաստեղծին, դարձյալ նրա անունը ոսկե տառերով պիտի գրվի հայ բանասիրության պատմության մեջ, նորիվ իր գիտական ավարտուն և անավարտ աշխատանքների և գրականագիտական հոդվածների, փայլուն գրականագետ, փայլուն գրականնդատ և այո։ Ընդհանրապես նրա աչքից չէր վրիպում մեր ազգին վերաբերող, ազգային կյանքին վերաբերող որևէ երևույթ, և այդ ամեն առիթով նա արձագանքում էր, հենց թեկուզ այն հանճարեղ հոդվածը բաց նամակ բառանը կազմողներին, դա հաճարեղ հոդված է։ Նույնը ասենք հերթական անգամ մի խնդրի առնչվեց ազգային սնապարծության և ազգային ուրեմն պարծության այս հոդվածի մեջ, ինքը խստորեն քննադատում է մեր ինքնաբավ զգացումները, այն իմաստով, որ մեր նախնիները ստեղծել են այնքան բան, որ աշխարհի որևէ ժողովուրդ այդ դարաշրջանում չի ստեղծել, դաժ հետո են ստեղծել, և հիմա նիրհել նախնիների ստեղծածի նախնիների վրա աններելի բան է համարում։ Եթե նա ասում է, որ մենք այն ազգ ենք, որ երբեք ուշանալ չգիտենք, ոչ միայն չենք ուշացել, այլև կանխել ենք շատ ազգերի, մեր դա ազգային դիմանկարի ազգանիշն է, թե քրիստոնեական ընդունումը, թե ուրեմն հանրային այդպես կարգին լացվելը, այսինքն սոցիալիզմի ուրեմն ողջունել այդ գաղափարների և այլն, Գուտենբերգից մի քիչ հետո ուշացավ Հակոբ Նեղարտը և այլն, բայց հանկարծ այս այսպես շատ գուցե սանձված կամ անսանձ նժիգի նման, որ աշխատում է միշտ բարձունքները սլանալ, նոր բարձունքները նվաճել, հանկարծ մենք ազգային այդ սնապարծությունը խոսում է մեր մեջ, և դա հենց ամենամեծ արգելա փակոցն է մեր ազգի առաջացածի համար։ Ազգերին չէ սպանում, ազգերին ինքնասպանում։ Անգլերի ազգերի ինքնասպանում։ Հանճարի խոսքը, մանավանդ, երբ որ հիշում ենք մեր պատմական ողբերգությունները, բարուրի մեկնաբանությունը լրիվ ուրիշ է։ Այդ նույն միտքը նա ասում է երազային պատարագի մեջ։ Բոլոր դեպքերում ասում է գտի քո մեջ քո մեղավորին։ Այո, նա ասում է գտի քո մեջ քո մեղավորին։ Մեզ սպանեցին մեր հայրենիքում, բայց հայրենիքը մեր պետք սպանվեց։ Մեր ոչ մի պոետ նման համարձակ բան չի ասել, մտածելու խորհրդանշում, ազգերին չեն սպանում, ազգերն ինքնասպանել են։ Այո, և ինքը ասում է 1915 թվականին երկինք ու երկիր դաշինք կապած, ուզեցինք կործանել մեր ազգը, բայց չկարողացան, որտեղ մենք չուզեցինք, այսինքն այն ազգը, որ չի ուզում, ուզում է ապրել, նրան անհնար է սպանել։ Ուզում եմ ձեզ հիշեցնել նաև, միթե թե մենք անցանք դրա մասին, Պարոս Սևակի ստեղծագործությունները գրական ասպարեզ մտավ Հալոցքի ժամանակ, այսպես ասենք սովետական միության գրաքննության
Halotsken asum da Otsipel. Otsipel. Otsipel jamanak ev Shirazakar Maritopvets ev ayla. Bats shat khortanshakan e vor 69 tvits heto es girkha. Imijalut sa et orinaknere menk trutsiki nman sharjanarutyan mech e. Famis dato. Goganume in che? Goganume in. Taparanes gogatsel en ayo pak pak tegits hay zhogorte karoganume inch vor ban hanel. Menk da kartatsel enk trutsiki nman yev huzh gakhtni taratsum enk. Po hanznum enk karta ch tpagres, chartagres u veradartsru. Որտեղ շատ գաղտնի էր ու ես կարող եմ ասել դա հիշենք մեկ էլ 67 եւ 69 թվականին գրական թերթում Եղշիչարենցի Իխրոց սրտի այդ հատվածներ տպվեցին ահագի շատ հետաքրքիր էր շատ էր հիմնաստվածներ հրատարակել է նորից Պապիկը այո 70-ն էր դա 70-ը քանի որ մեզ հետ հիմա դաշնակցական կա մենք դրա վրա քիչ կանգառնենք ինքը կոգևորվի ուրեմն ես կարող եմ մի մեր շրջապատում այն ժամանակվա ազգային ազատագրական շրջապատում սա համարվել մենք համարում ենք որ սառցե դարը սկսվեց Պարուրի Սևակի փակումով այսինքն ասենք Եղեցի լույսը հենց որ կիսը արգելվեց ու արգելվեց մենք հասկացանք որ Օտիպելը վերջացել է այլևս գերիկա ուրեմն փակվում է այսինքն հարմար ողականության շրջանը սկսվեց այդպիսի սովետահայ մտավորականություն ահագին ժամանակ դատարկություն սկսվեց որտեղ մարդիկ հասկանում են որպեսի տպագրվես որպեսի լուսանկարես որպեսի բեմակ բեմ դուրս գաս ուրեմն պետք է գրաքննիչի կարծիքը էապես հաշվի առնես սա վերջն էր կարծում եմ սա վերջն էր իսկ շանթը ամփոփումն էր կներեք որ շատ խոսեցի տարի եւ մամուլի բնակավարում հենց մամուլի շենքում է եւ սա եւս շատ խորհրդանշական էր այդ տարիներին Սևակը եւ Պապիկս աշխատել են հայ պոեզիայի անտոլոգիայի վրա եւ հրատարակել են գիրք բայց ֆրանսալեզու ես չգիտեմ դրանից հետո ֆրանսերեն նման գիրք հրատարակվել է թե չէ գուցե դա միակն է բայց որ առաջինն է հաստատ բայց ըստեղ մենք փաստորեն արցանագրում ենք որ ազատամտությունը, թեկուզ ինչքան էլ որ կաշկանդված էր, ոչ միայն տղաններ, նաև ազատամտություն կար։ Մենք դրանով հա, մենք պատանիներս եւ կար նաև ցեզ։ Այո, եւ կար նաև նպաստում, որ այո, անաստացին էլ կարող ես չեննել, բայց քաղաքացին էլ պատկանում ես, Սևակի մոտ։ Գրակիպես բանը գցել։ Ես մենք ընդունենք, որ շատ մայաց է, չէ՞, Հայաստանում համարձակությունը։ Համարձակությունը նույնպես արժեք է ասենք մայարու սևակը սիրում է այդ համարձակների դրոշակակիրն է որովհետեւ մենք երեխաները ինքն դպրոցական են վիճակի ասում ու մեզ համար կարևոր էր որ հեղինակությունը համարձակ լինի երեխաները միշտ են համարձակ հիմիկվա սրտաճմլի Facebook ստատուսների համար լիներ ինչ որ պարժամիջոց այդ 1000 հոգի չեր գրի մի հոգի կգրեր ու շատ բովանդակային դներ է արժեք արժեք կներկայացնել հիմա էլ են արկել։ Իմիջելուց հիմա էլ են միջազգային ատյաններին դիում են, ասես մեր մոտ ինչ-որ պրոբլեմներ են ու դիում ասում են փակեք, խեղդեք, ճնշեք, տողերը ջնջեք, բուքիկով, մուքիկով, Վենետիկից են բերում։ Բալյուշ նախադեպեր կան արդեն, որովհետև լիբերալիզմը ամենաթողությունը դրան է հասել, որ
Washington, Ai, եթե նոր համանդրությունը ընդունվի, արդյոք ջերուցման հարցը այս թանգարանի կլուծվի։ Անգիտեք, այսով կնպաստի նոր համանդրությունը։ Ցավում եմ, բայց երկում դուք չտարբերվեցիք մեր բոլոր շարքային քաղաքացիներից եւ ցավոք սրտի, այո, հասկանում եմ, որ մի քիչ ցուրտ ամրսում եք, ես պայն մենակ դրա մասին եք մտածում, ինչ եք ուզում ասեմ, այո, կլուծվի։ Չէ, չի լուծվի։ Կափաշի համանդրությունից։ Ոչ ջերուցման։ Ռուսադրող մի բան ասեք։ Ոչ Թոմաս, մի բան ասեք։ Աշխատենք մի բան ասել։ Եկեք նախագծի նախագծի բոլոր մասնակիցներին այսպիսի հարց ուղեմ։ Սևակին այսպես թե այնպես յուրաքանչյուրը որոշչափի հասկանում է։ Եթե Սևակը այսօր ողջ լիներ, ինչի վրա կուրախանար եւ ինչից կդժգոհեր, ինչը կքննադատեր։ Հա, կառավարման որ վստահ եմ, որ կքննադատեր եւ ամեն ինչ կաներ ազգը պարակտող, իրարից բաժանող ցանկացած երևույթի դեմ։ Եվ ամեն ինչ կաներ ազգի ներուժը, ազգի առջև ծառացած խնդիրների լուծման համար։ Այդ երևի թե բոլոր գրողները թող հայ մեծ ինձներ են, բայց ինձ վրա առաջի գրողը, որ դպրոցում, որ ազդեցություն է ունեցել, որը ես սկսեցի մարդկանց այսպես տարբերել, ով ահելել մարդու շալակ, ով ահելել շալակն աշխարհի, ով աշխարհը շալակ աստանում, ես դրանից հետո սկսում էի բոլոր մարդկանց այսպես նայել, ով ահել, ով ահել, այսպես ինչ-որ տարբերակման մի բան էր, իմ աշխարհայացը ձևավորվել է Սևակով, հետո Երևի Թումանյան, հետո Չարենց, ավելի մի քիչ հասուն տարիքով, բայց այդ սկզբնական փուլում պիտի վստահորեն ասեմ, որ դա Սևակն է։ Եվ ավելի ուշ, կարծում եմ, ինձ վրա ավելի շատ մեծ, ասենք պատանեկան տարիքում սիրո բանաստեղծություններն էր, որ այսպես կարդում էի, Սմեր Երանի, ես էլ այսպես կարողանայի գրեի աղջիկներին այսպիսի բաներ ուղարկել, այս էր, բայց ավելի հասուն տարիքում անշուշտ այդ հրապարակախոսական այդ ելույթներից դու արդեն սկսում ես սովորել, երբ որ դու սկսում ես կերտվել։ Պես որ, չգիտեմ, պետք է երևի թե բոլորը կարդան, որտեվ ինքը աշխարհայացա ձևավորում, ինքը մարդա ձևավորում, դու սկսում ես տարբերակել, դու սկսում ես ջոկել, որն է լավը, որն է վատ, ինչն է կարևոր, ինչն է երկրորդային, իսկ այդպիսի պարզ երևի թե ոչ ոք չի գրել, քան թե Պարուր Սևակը։ Պարոն Աշակյան, եթե Սևակը այստեղ այն տանը ներդրները բացեր մեր առջև, մենք գայինք մեր սահմանադրական նոր նախագծի այս քննարկումներով, ինչպես կդիմավորեր։ Կարծում եմ, որ ջերմորեն, հանդիպումը ջերմ կլիներ, երանդուն մարդեր, ու ուղղակի հարցը, ձեր առաջի հարցը ինձ ավելի լավ, ինձ նա էր դուր գալի, բայց դրա մասին եմ խոսեմ, հա, առաջի հարցը, նա ընդդիմախոս էր այն դաժան ժամանակներում, կենաց մահու խնդիր էր ընդդիմախոս լինելը, թե հարմարվող լինելը, բայց համեմատաբար, մեծ համեմատությամբ ազատությունների ժամանակ նա չէր կարող ընդդիմախոս չլինել, մտավորականը ընդհանրապես ընդդիմախոս է, նա չի կարող հարմարվել, նա չի կարող շաբլոնների մեջ գնալ, կամ առավել եւս շքա խմբում լինել, շքա խումբ մտնել, ինչ որ մեկի մոտ տողան կանգնել, ես կարծում եմ, որ մեր ովքեր որ որևէ բանի համար ոչ են ասում գոյություն ունեցող բյուրոկրատական որևէ շարժման, նա պետք է ասել բյուրոկրատական որևէ ակցիային, նա պետք է ասել ոչ, իսկ ջերմ ընդունելություն կլիներ ու չեր ասի դու այո ես, դու ոչ ես, կարծում եմ, որ առարկայական քննարկում կգնար, ինքը կմասնակցեր այդ առարկայական քննարկմանը որպես հեղինակություն, նա այսօր էլ հեղինակություն կլիներ, այսօր եթե երիտասարդ լիներ, այսինքն կտրում ենք այդ ժամանակաշրջանը, բերենք այստեղ, այ մեր նման լիներ,
Ինձանից մի քիչ երիտասարդ, որ ձայն տա, անպայման, անպայման մեզ կհաշտեցնել, որպես հեղինակություն, որպես հեղինակություն մեզ կմիավորել, փորձեր որ բան կնայի ես։ Համոզված լինենք, որ եթե Սևակը ողջ լիներ, այս փոփոխության անհրաժեշտությունը չէր լինի, որովհետև 90-ական թվականներին պետությունը կառուցված կլներ հենց այն հիմքով, ինչ այսօր ուզում ենք, որ լինի, եւ թույլ չէր տային սխալները, շատ սխալները, որ տեղի ունեցան մեր պետականության կառավարման գործին, եւ սահմանադրական փոփոխության անհրաժեշտություն ցնայվ չլիներ, որովհետև սահմանադրական կարգավորումները կձևավորվեն հենց այն ազգային հենքի վրա, որ հիմա է առաջարկում, ցավոք, այսքան տարիներ անց հիմա է առաջարկում։ Եվ եթե ուշադիր նայենք այդ փոփոխությունների եւ մշակույթի հատվածում, ազգային հատվածում, շատ լուրջ ձևակերպումներ, նորմեր կան, թե լեզվի, թե մշակույթի պաշտպանության ուղղությամբ, պետության որպես պարտականություն, իշխանության պարտականություն, հանրային իշխանության պարտականություն, սրանք հարցեր են, որոնք մենք եթե դիտարկենք, այն նաև մեր մշակույթի, մեր լեզվի, մեր անցածի ու գալիքի համատեքստում էլ պետք է նայենք, այդ համատեքստում էլ նայեք, պարոն Արշակյան, վստահ եմ դուք այո կփոխեք, այստեղից դուրս գալուց հետո այո կդառնաք։ Պարոն Սևակյան, ես այո եմ ասում։ Ես եմ կարող ասել, պարոն Սևակյան, ինչ կասեր, ես այդ կարգի մտավորականներից, այսպես ասեմ, թույլ տամ ինձ ասել, լավ իմացել եմ, չասեմ մոտ եմ եղել Հրանտ Մաթևոսյանի հետ։ Հրանտը առավել 4-5 անգամ մեր Ժան Տեր-Գուլանյանի հետ եկել են վարչապետի կաբինետ, շատ են գայքլիս, կնում էինք հետևիսյանակ և գիշերը խոսում ենք։ Ես հիշում եմ, որ մի անգամ, երբ որ ներկայացնում էին 94-ի բյուջեն, այնպես էի տարված բյուջե, որ ներկայացնելուց մոտ 300 կարգի թիվ անգիր ասեցի բյուջեից, պարզապես մի անգամ էի կարդացել, հա, դիմանալով, Հրանտը տպավորվել էր դրանով, եկավ, ասենք իր տարաձայնությունը, և մենք շատ երկար զրույց ունեցանք պետությունից, ես Հրանտին ասում էի, ինչ ես ուզում, ես հողի սեփականաշորում բան էսա, ավելի լավ բան գիտես, ասա, այդ որ դու գրում էիր այդքան տարի, մենք անում ենք, և ծավալվես խոսակցություն, սրա պատասխանատու ոչ միայն ես եմ, այլ բարի բախտաբար մեր Ուժան Տեր-Գուլանյանը կենդանի է, շատ լուրջ խոսակցություն ծավալվեց, մենք չբաժանվեցինք որպես բարեկամներ, բայց մոտավորապես ինքը սկսեց սենց բաներ ասել, այդ ռեֆորմների մեջ ցույց տուր եղբայրությունը, խոսքը կոպիտ ասած սոցիալական արդարության մասն էր, ամեն մի մտավորականի մեջ խոսում է դա սոցիալական արդարություն, բայց Հրանտը տիրո, այսպես ասած, ընտրված, հարգված, արժանապատվորեն իր տեղը գրաված տիրոջ կոնցեպտի կողմնակիցներ, ես հենց այդ կոնցեպտից էլ սկսենք խոսել, ասի, բա ինչ ես ուզում լինի, եթե օրինակ հիմա ես հետ եմ դառնում, ասենք կասում ենք սխալներից բաներ, շատ կարող ենք խոսել սխալներից, այն ամենայնիվ դա եղել է ժողովրդակավարական պետություն, նախագահական համակարգի օրոք, իրականացվել են հիմնական բարեփոխումները, այսօր նույնիսկ ես եմ բողոքում, որ այդ հողի ռեֆորմի վրա շատ ավելացի, շատ մի ցույց տվեք արտադրանքը, բայց չնայած պիտի պարտանա, և բացի դա մենք տարել ենք լուրջ հաղթանակներ, վերջին 1001-ում առաջ անգամ մենք հետ ենք բերել, ազատագրել ենք շուրջ 20,000 քառակուսի կիլոմետր, ես ուզում եմ ասել, որ կարծում եմ բարյուրն էլ կտատանվեր երկու բանի միջև, սոցիալականի, որտեղ միշտ ուզում արդարություն լինի, որտեղ միշտ մարդ հարգված լինի, բայց նաև էսենց, որ մեկ ասում է, չէ, սենց, հա, մենք գնում ենք առաջ, մեկը լիդերություն անում է և գնում առաջ, դա շատ կարևոր կոնցեպտ է, դա շատ կարևոր կոնցեպտ է, և ինձ թվում է, ամեն մի լուրջ մտավորական, հատկապես արվեստագետ, այս բոլոր իրան մեջ առնելով, որպես կանոն իրանք ապակաղաքական են դառնում, վերջին հաշվում Հրանտ Մաթևոսյանը ապակաղաքական էր, հա, իմ տպավորությունը այսպիսին է, չնայած կրկնում եմ դժվար է, պարոն այնում է այնրում մեր մտավորականներից, խոսք օրինակ ասենք ի տարբերություն Տերյանի, պարոն լիբերալ է, նրա մտքի թրիչքը լայն է, նա համարձակություն է պետք ասել, ասել ազգերի ինքնասպան են լինում, իշեք, ուրեմն նրա մտածողությունը ազատական է, նա չի սիրում սահմանափակում, նա տաղանդ է, նա բացառիկ է, այդպիսին է Չարենցը, այդպիսին է Չարենցը, կան մյուսներ, որոնք ավելի ազգայնական են, ավելի հետաքրքիր, և իմ ամենասիրված պոետներից մեկը կամ գուցե ամենասիրվածը Թումանյանը, դրանք մի քիչ տարբեր են, արվեստը, արվեստ այն ամենայնիվ հոգեկանում, հոգեկան էլեմենտ արվեստում շատ է, և միշտ չի, որ ճիշտը տրամաբանորեն բացատրել։
Իմա յուրաքանչյուրս փորձեց մեզ դնել սևակի տեղը եւ իր անունից բայց խոսել։ Ոչ ոք էստեղ Պարուր Սևակ չէ, ոչ ոք չգիտի թե Պարուր Սևակի ինչ կասի։ Եթե ինչ որ մեկը իմանար թե Պարուր Սևակի ինչ կասի, ինքը Պարուր Սևակ կլիներ։ Չգիտեմ, չկա երևի մեր մեջ Պարուր Սևակ կամ ես եւ որքանով հասկանում եք Պարուր Սևակին։ Դե գիտեք, պետք է այո եւ ոչ շարունակությունը քիչ հետո։